Թույլ չեն տալիս, որ մեկնեք երկրից, նայեք։ Թույլ չեն տալիս, վաղուց թույլ չեն տալիս, ցավոք սրտի։ Ձեր տեղը զգացվում Պարոն նախագահ, ես Մանվել Գրիգորյանի մասին եմ ուզում հարցնել։ Մանվել Գրիգորյանի մասին եմ ուզում հարցնել, քանի որ դուք վերջերս անդրադարձել եք, բայց այնտեղ էլի վիճահարույց բաներ կա։ Ասում եք Մանվել Գրիգորյանը ինքն է խնդրել, որ կողմ քվեարկի։ Դրանում ինչպես համոզվենք, որովհետև Դրանում ինչպես համոզվեք, որովհետև գեներալը ցավոք սրտի չկա եւ տեսանք, որ հանրապետականի կողմից աջակցություն մեծամասամբ չեղավ։ Ես հայտարարությունը նկատի չունեմ, որովհետև հայտարարություն եղել է, բայց օրինակ դատարանում մենք չենք տեսել շատ հանրապետականների, ովքեր կասեին, որ գեներալին անիրավի դատում են։ Շատ հանրապետականների ասեցի, պարոն Շարմազանով։ Դավիթ Մկրտչյանը այստեղ է, գնացել է, գնացել է, եթե չի գնացել, որ գրեթե ամենօրյա ռեժիմով Դավիթ Մկրտչյանը Մանվել Գրիգորյանի հետ էր եւ գիտեր նրա բոլոր։ Դավիթ ջան, խնդրում եմ էլի, այս ժողովրդի հարցին պատասխանեք էլի, կապված Մանվելի հետ, ասում եմ, ինչով կարող եք համոզել, որ դուք կողմ չեք եղել, որ Մանվել Գրիգորյանին նստացնեն։ Ասում են չեք ներել, որ ասել են հանրապետական կուսակցության հետ ինչ կապ ունի։ Մանվել Գրիգորյանի համար երկու մարդ գոյություն ունի՝ Սերժ Սարգսյանը, Բագրատ Սարգսյանը։ Մանվել Գրիգորյանը անձամբ ինքը դիմել հանրապետականի, որ կողմ հրավիրել։